Ով Տեր Աստված, ում պատկանում է վրեժխնդրությունը, ով Աստված, ում պատկանում է վրեժխնդրությունը, քեզ հայտնիր, ելիր ով երկրի դատավոր, հատուցում տուր ամբարտավաններին, Տեր, մինչև երբ են ամբարիշտները, մինչև երբ են ամբարիշտները հաղթանակելու, մինչև երբ են բարբառելու ու ծանր խոսքեր ասելու, ու պարծենալու են բոլոր անօրենություն գործողները, նրանք ոտնակոխ են անում քո ժողովրդին ու ճնշում են քո ժառանգությունը, մորթում են որբևայրուն ու պանդուխտին, սպանում են որբերին և դեռ ասում են, Տերը չի տեսնում և Հակոբի Աստվածը չի լսում։ Հասկացեք դուք, ժողովրդի մեջ եղող անզգամներ, և դուք, անմիտներ, երբ պիտի իմաստուն դառնաք, միթե նա, ով ականջը դրել է, ինքը չի լսի, կամ թե աչքը ստեղծել է, ու ինքը չի տեսնի, միթե հեթանոսներին խրատողը չի շտկի, միթե մարդուն գիտություն սովորեցնողը ինքը չի իմանա, Տերը գիտի մարդկանց մտքերը, որ դրանք ունայնություն են, երանի այն մարդուն, ում դու խրատում ես, ով Տեր, և քո օրենքն ես սովորեցնում նրան, որպեսզի ձախորդության օրերից նրան հանգիստ տաս, մինչև ամբարիշտի համար փոսփորվի, քանի որ Տերն իր ժողովրդից երես չի դարձնի ու չի լքի իր ժառանգությունը, այլ դատաստանն արդար է դառնալու, ու բոլոր սրտով շիտակները հետևելու են դրան։ Ով է ինձ համար չարագործների դեմ ելնելու, ով է ինձ համար կանգնելու անօրենություն գործողների դեմ, եթե Տերն ինձ օգնական չլիներ։ Քիչ կմնար, որ իմ անձը լռության մեջ բնակվեր, երբ ասում էի, իմ ոտքը սայթակում է, քո ողորմությունը, ով Տեր, հաստատում էր ինձ, իմ ներսում, մտահոգություններիս շատանալու պահին, քո մխիթարություններն ուրախացնում էին իմ անձը, միթե քեզ հետ առնչություն ունի անօրենության աթոռը, որ օրենքի միջոցով չարություն է ծրագրում, արդարի անձի դեմ են հավաքվում ու դատապարտում են անմեղ արյունը, բայց Տերն իմ պաշտպանությունն է ու իմ Աստվածը, իմ ապավինության վեմը, նրանց անօրենությունը իրենց վրա է շրջվելու, ու նրանց իրենց իսկ չարությամբ ջնջելու է, մեր Տեր Աստվածը ջնջելու է նրանց։